37 ամյա Գագիկ Մկրտչյանի եւ 34 ամյա Ազնիվ Հակոբյանի մասին մեր նախորդ թողարկման էինք պատմել։ Նշել, որ 44-օրյա պատերազմին կամավոր մասնակցած երիտասարդը ընտանիքի սոցիալ-կենցաղային խնդիրները հոգալու նպատակով մեկնել է Ռուսաստանն արտագնա աշխատանքի։ Սակայն բախտը այնտեղ էլ Գագիկին չէր ժպտացել։ Օրեր առաջ նրա հետ դժբախտություն էր պատահել։ Շինարարությունում աշխատելիս զբաղչությունից ընկնելով վնասել էր թևն ու ոտքերը։ Վիրահատության գումար չլինելու պատճառով հետ վերադարձած Գագիկը զրկվել է աշխատանքի հնարավորությունից, ինչն էլ իր հերթին դժվարացրել է ընտանիքի առանց այդ էլ աննախանձելի առօրյան։ Պատերազմից լավ հիշողություններ չկա միշտ։ Վատ մանամատ ես էլ որ սկուռվալուրդ եմ եղել այդ սոհերը, վիրավորները, ամեն ինչ տեսել եմ։ Ես եմ ստիպել, որ ինձ տանեն, էլի ոնց որ 3 անգամ դիմել եմ, որ գնա մասնակցեմ։ Դժվարին կացության մեջ հայտնված ընտանիքը օգնության կարիք ուներ, ու ինչպես միշտ նրանց էլ շտապեցին օգնության ձեռք մեկնել մեր գործընկեր բարերարները։ Տեղեկանալով այն մասին, որ ընտանիքն այժմ վարձով է ապրում պետության տված սերտիֆիկատով Շիրակի մարզում ձեռք բերած կիսախարխուլ, այս տունը վերանորոգել չկարողանալու պատճառով, շուկայում ծիածան ապրանքանիշով ներքին ու արտաքին հարդարանքի համար նախատեսված շինանյութի լայն ու հարուստ տեսականիով հայտնի Մեհրաբյան և Որդիներ ընկերությունը առաջինը շտապեց օգնության հարդարանքի համար նախատեսված 80 պարկ, 4 շաղախներն ու ներկերը, որ ընկերության աշխատակիցները անձամբ էին բերել Կոշկյուղ, իսկական նվեր էին Մկրտչյաններին տան վերանորոգման աշխատանքները սկսելու համար։ Շնորհակալական պարագաները չէի սպասում, որ այդքան շատ կլիներ, եւ ամբողջ տունը մենք ռեմոնտ կանենք։ Անսպասելի էր։ Ոս քան օգնեցիք մեզի, մենք հենց բաղվանից պատրաստվում ենք արդեն սկսել այդ տան վերանորոգումը, ռեմոնտը, որ շուտով տեղափոխվեն։ Անհապես սպասում եմ, երբ մեր տունը նորակվելու, որ ես գնամ այնտեղ ապրեմ։ Ալյումինե մետաղապլաստե մուտքի դռների ու պատուհանների լայն ու հարուստ տեսականի ունեցող Էկոկոմֆորտ ընկերությունն էլ իր աշխատակիցների միջոցով մուտքի դռան հարցներ լուծել։ Ընկերության աշխատակիցները անձամբ էին տեղ հասցրել նվերները։ Էկոկոմֆորտ ընկերությունը մշտապես լինելով Սուրանկյուն հաղորդաշարի հերոսների կողքին, այս անգամ ևս ցանկություն հայտնեց աջակցելու ձեր ընտանիքին՝ վերելով ձեր նոր տան համար մուտքի դուռ։ Շնորհակալ եմ ձեզանից, անչափ շնորհակալություն ամեն ինչի համար։ Գագու ջան, ամենակարևորը ամփորձանք ու առողջ լինես։ Մենք շատ շնորհակալ ենք մեր ընտանիքով, շատ-շատ շնորհակալ ենք ձեր աջակցության համար։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզնից, որ օգնեցիք տան գույքը վերել։ Դենց հիմա կարող ենք մենք տեղափոխվենք նորմալ տան մեջ ապրում, ոչ թե վարձ։ Մկրտչյանների ընտանիքին աջակցություն էր ցուցաբերել նաև մեր նոր գործընկեր՝ առանձնատներ, վագոն տնակներ, քոթեջներ, հասարակական և կոմերցիոն շինություններ կառուցող Էկոստանդարտ Շին շինարարական ընկերությունը։ Էկոստանդարտ Շինը շինարարական ընկերությունը պատրաստակամություն է հայտնել օգնել ձեր ընտանիքին։ Ընդեղ կվերանորոգենք, արդեն սկսենք շինարարական գործընթացը, ճիշտ ամուսինս դեռ չի կարողանում, բայց եղբայրներս ինձ կօգնեն, որ վերանորոգենք բնակարանը և կտեղափոխվենք։ Բարերարների մեր բանակին է միացել նաև նորածինների խնամքի միջոցների լայն տեսականի ունեցող Բեբին ու ապրանքանիշով հայտնի Ալիար ընկերությունը։ Իդեպ, ընկերության էկոլոգիապես մաքուր, ներկանյութեր չպարունակող շամպույնները, մարմնի կաթիկներն ու յուղերը, որոնց կարելի է վստահել փոքրիկների մաշկը, ցանկացողները կարող են ձեռք բերել բացառապես դեղատներում, երեխաների համար սա իսկական նվեր է։ Edit Print հրատարակչությունն էլ բազմանդամ ընտանիքի երեխաներին գեղարվեստական գրքեր ու գունազարդ տետրեր էր ուղարկել։ Edit Print-ի անակնկալ ից ամենաշատը Գագիկի երկու աղջիկներն էին ուրախացել։ Շնորհակալ գրքերի համար, ես շատ համանեցի, իմ սիրած գրողն է կան մեջը, Եղիշեչյանցը, անչյամը շնորհակալ։ Մեր մշտական գործընկեր Mobile Center բջջային խանութ սրահի տնօրինությունն էլ երբևէ բջջային հեռախոս չունեցած տղաներին Լևոնին ու Հակոբին հեռախոսներ նվիրեց։ Միշտ իրանք մրցումների, որ գնում են, ասում են հենց կրած Գագ, հեռախոս եմ ձեզ առնելու, բայց գալիս ուղղակի խնդիրների պատճառով չէի կարողանում գնել։ Այս ընտանիքին օգնության ձեռք էին մեկնել նաև Ֆրանսիայում և Բելգիայում ապրող Արսեն Նուարեիկը, ինչպես նաև Թորոս Մեսելյանը Գյումրիից։ Արտերկրում ապրող մեր հայրենակիցները Գագիկի ու Ազնիվի հոգսը մասամբ թեթևացնելու ու Գագիկի հետագա բուժման ու տան վերանորոգմանը նպաստելու համար դրամական աջակցություն էին ցուցաբերել։ Շատ մեծ բարի գործ արեցիք մեր ընտանիքի համար, շատ շնորհակալ ենք,
Ես իմ այս վիճակին, այս նեղպային ինձ ամեն ինչով օգնեցիք։ Օրան բարեգործական հիմնադրամի միջոցով դրամական աջակցություն է ցուցաբերել նաև մի անանուն բարերար։ Գագիկը խոստովանում է, որ պատերազմից հետո ինքն այսքան ուրախ երբևէ չէր եղել։ Չի հիշում, թե այսքան նվեր վերջին անգամ երբ է ստացել։ Տեսնելով բազմոց գրուպ ընկերության դրամադրած բազմոցը, նա ավելի ուրախացավ, քանի որ այն կարելի է նաև որպես մահճակալ օգտագործել։ Երեխաների համար քաղցրավենի գնել չկարողանալու միտքը ազնիվին հանգիստ չի տալիս։ Ամուսնու ստացած գումարը հազիվ հացին է բավականացնում։ Մեր մշտական գործընկերները նաև այդ հոգսն էին հոգացել։ Տավուշ Սվիթ ընկերությունը հայկական Անուշ Գաթաների թխվածքաբլիթ ու փախլավաների լայն ու հարուստ տեսականուց բաժին էր հանել նաև ընտանիքի անդամներին։ Շատ ուրախացել են մեր երեխաները այսքան բան տեսնելով։ Աջակցության կարոտ ընտանիքին օգնության ձեռք էին մեկնել նաև մեր մշտական գործընկեր Արսնի Հոլդինգ ընկերությունը։ Թարմ հավքիթներից բացի ընկերության ղեկավարությունը նաև դրամական աջակցություն էր ցուցաբերել։ Շուկայում հայտնի ու մեծ ճանաչում ունեցող Նարինե Մածուն ընկերությունն էլ դիետիկ մրգային տարբեր համերի անարատ կաթից պատրաստված իր արտադրանքներ ուղարկել։ Սա մեր համար մեծ փրկություններ, այս նեղ պահից սենց դուս գալու, մեծ աջակցություններ, բոլորը շատ շնորակալ եմ, բոլոր կազմակերպիչներ շատ անչափ շնորակալ եմ, չէի սպասում, ճիշտն ասած, սենց անսպասելի, այն որ սենց մի երեք ամիս երևի սենց ոչ մի բանի կարիք չենք ունենա։ Ընտանիքին անհրաժեշտ ծննդամթերքի խնդիրը լուծողներից մեկն էլ Սանֆուդ ընկերությունն էր, որը բացի սեփական արտադրանքի խմորիչներից, սպրեդից, յուղերից, իր նոր տեսականուց մայոնեզ ու կետչուպ էր ուղարկել։ Մաքրությունը առաջնային համարող ազնիվն էլ անչափ ուրախացել էր տնտեսական ապրանքներ արտադրող Mr. Jean ընկերության ցուցաբերած աջակցությունից, դրամական օգնությունից բացի, ընկերությունը տան անհրաժեշտ մաքրող միջոցների, հիգիենայի պարագաների, ամիսների պաշար ապահովեց ընտանիքին։ Երեխայի մաման դպրոցականեր են, արդեն հագուստներ շոշոտ լվանալա պետք, երեխայի փուճուր բալիկի սմար հիգիենայի պարագաներ շատ անհրաժեշտ էր։ Մեդ911 օնլայն դեղատան տնօրինությունն էլ տեղեկանալով Գագիկի պարբերական դարձած գլխացավերի մասին, նրա համար առաջին անհրաժեշտության դեղամիջոցներ, երեխաների համար էլ հիգիենայի պարագաներ էր ուղարկել։ Ընտանիքին շտապել էին օգնել նաև ֆինանսապես։ Դրամական աջակցություն ցուցաբերողների թվում են Երևան Սիթի սուպերմարկետների ցանցը, ցանցերի աշխարհ ընկերությունն ու Սիթի Տրավել տուրիստական ընկերությունը։ Եվի խանութից պարքերը կփակեմ։ Եվ էլ պարտ չեմ անի, որովհետև լիքը սնունդ եք բերել, ահագին մեզի յոլա կտանի, եւ էլ պարտ չեմ անի, ինձ թվում է։ Մենք էլ շնորհակալ ենք Լեգարա բեռնափոխադրում իրականացնող ընկերությանը մեր հովանավորների նվերները մեզ հետ միասին տեղ հասցնելու համար։ Ես ուրախ եմ, որ մամա ես ու պապա ես հոգսը այսքանով քչացավ։ Մենք այսօր համոզվեցինք, որ շատ լավ, բարի մարդիկ կան մեր նման ընտանիքներին, շատ են օգնում ու շատ շնորհակալ ենք իրանցից, բոլորից, ով աջակցել ամեզի։ Բազմիցս ենք նշել, եւ այս դեպքն էլ բացառություն չէ, որ դժվարության մեջ հայտնված մարդկանց օգնելու ու աջակցելու մեր նախաձեռնության, մեր գործընկերների պատրաստակամության մասին պատմում ենք, բարին գործելու կարևորությունը վերստին շեշտելու ու այն վարակիչ դարձնելու համար։ Մեր նախորդ թողարկմանը ազնիվը դժգոհում էր, որ պատերազմին կամավոր մասնակցած ամուսնու վիճակը վրիպել է անգամ պետության տեսադաշտից, բայց ինչպես միշտ է պատահում, ձախորդ օրերին հաջորդելու են գալիս նաև լուսավոր օրերը, որոնք էլ օգնում են վանելու ներքին տագնապի առանց տանիք մնալու զգացումը։ Այս ամենաշխ ընտանիքում վստահ եմ, որ եթե սեփական տանիք ունենան, իրենց մութ ու խավար օրերը կմնան անցյալում ու կյանքը կվերադառնա իր բնական օնհուն։ Քնարիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։